Երևանում փետրվարի 5-ից 6-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Փետրվարի 3-ից 4-ին սպասվում են տեղումներ ձյան և ձնախառն անձրևի տեսքով։ Փետրվարի 3-ին գիշերը և առավոտյան սպասվում է մառախուղ։ Այս մասին հայտնում են Հիդրոօդերևութաբանության և մոնիթորինգի կենտրոն ՊՈԱԿ-ից։ Հանրապետության տարածքում փետրվարի 3-ից 4-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, նախալեռնային և հովտային շրջաններում ձնախառն անձրևի, լեռնային շրջաններում ձյան տեսքով, լեռնային առանձին շրջաններում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Փետրվարի 5-ից 6-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան 3-ից 6 մետր վայրկյան, փետրվարի 3-ից 5-ին առանձին շրջաններում սպասվում է նաև քամու ուժգնացում 17-ից 20 մետր վայրկյան արագությամբ։ Փետրվարի 3-ի գիշերը և առավոտյան Շիրակի դաշտի ցածրադիր հատվածներում, Արագածոտնի և Կոտայքի նախալեռներում, Արարատյան դաշտում սպասվում է մառախուղ։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 3-ի ցերեկային ժամերին աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով, Արարատյան դաշտում և նրա նախալեռներում 4-ից 6 աստիճանով։